Սիրելի առաջին դասարանցիներ, սիրելի աշակերտներ, սիրելի ուսուցիչներ, հարգելի քաղաքապետ, հարգելի տնորեն, այսօր Նոր Հայաստանի առաջին սեպտեմբերի 1-ն է եւ այս փոքրիկները Նոր Հայաստանի առաջին դասարանցիներն են ու այսօր այս դպրոցը այցելում 111 առաջին դասարանցի, այսինքն 5 հատ մեկ եղավ, երեխեք, գոլդ համար եք բռնել։ Ինչով է, ինչն է տարբերությունը և ինչը պետք է տարբերվի այս նոր իրավիճակում։ Կարծում եմ ամենակարևոր արձանագրումը հետևյալն է, որ Նոր Հայաստանում կարևորը պիտի լինի ոչ թե գնահատականը, այլ գիտելիքը, այսինքն ամեն աշակերտ և ամեն ծնող պետք է ոչ թե գնահատականի հետևից գնան, այլ գիտելիքի հետևից գնան։ Նոր Հայաստանում կարևոր է լինելու ոչ թե այն, ինչ անգիր են կարել, այլ Նոր Հայաստանում ավելի կարևոր է լինելու հմտությունը, ընդունակությունների զարգացումը։ Նոր Հայաստանում ուսուցիչը, դպրոցը իր առջև պետք է ոչ թե ուղղակի խնդիր դնի, որ երեխային ինչ-որ տվյալներ փոխանցի։ Նոր Հայաստանում դպրոցը պետք է երեխային պատրաստի թռիչքի, բառից բուն իմաստով, որովհետև մենք բոլորս, յուրաքանչյուրս մեզ և մեր երկիրը, մեր հայրենիքը, մեր ժողովրդին պիտի պատրաստենք թռիչքի, որովհետև եկել են ժամանակներ, որ այո, մենք պետք է կարողանանք թռչել, մենք պետք է կարողանանք հասնել շատ բարձր նպատակների, մենք պետք է կարողանանք հասնել շատ բարձր արդյունքների։ Նոր Հայաստանում ուսումնական պրոցեսը ոչ թե տառապանք պետք է լինի, այլ հաճույք։ Եվ այս դժվարին խնդրի լուծման համար պետք է կարողանանք համախմբել մեր ուժերը, ոչ միայն ծնողները, ոչ միայն ուսուցիչները, ոչ միայն քաղաքական իշխանությունը, այլև ամբողջ հանրությունը, ամբողջ ժողովուրդը, պետությունը, կառավարությունը, որովհետև իսկապես Նոր Հայաստանի սեպտեմբերի 1-ը, առաջին սեպտեմբերի 1-ը խորհրդանշում է մի նոր էջ, եւ այդ նոր էջում մենք պետք է բոլորս ապրենք հաճույքով, ազատ եւ երջանիկ։ Ես ուզում եմ հաջողություն մաղթել մեզ բոլորիս, ես ուզում եմ երեխաներին հաջողություն մաղթել թռիչքի պատրաստվելու իրենց այս առաջին օրվա կապակցությամբ, ես ուզում եմ մեզ բոլորիս հաջողություն մաղթել թռիչքի պատրաստվելու մեր այս նոր ժամանակաշրջանում, որովհետև սա իսկապես Նոր Հայաստան է, նոր իրավիճակ է, և ես ձեր բոլորի աչքերի մեջ տեսնում եմ այդ նորության, այդ հավատի ապագայի նկատմամբ վստահության զգացողությունը, և հավատացեք, ձեր աչքերից այդ զգացողությունը ոչ միայն չի պակասելու, այլև ամեն օրվա հետ ավելի ու ավելի հզորանալու է, որովհետև դուք մի ժողովուրդ եք, ով հաղթել է, և դուք մի ժողովուրդ եք, ով այլևս սրանից հետո երբեք չի պարտվելու և միշտ լինելու է հաղթողի դերում։ Եվ ուրեմն եկեք շնորհավորենք մեր հաղթական ժողովրդի, հաղթական զավակներին, ովքեր այսօր նոր էջ են բացում, նոր սեպտեմբերի 1-ով, նոր իրավիճակում, նոր երկրում, նոր ապագաներ կերտելուն ընդառաջ գնալով։ Շնորհավորում եմ բոլորիս։